2016 թվականի նոյեմբերին մարզի ղեկավարը հանդես եկավ այս հայտարարությամբ. Մեր մարզը դարձնելու ենք smart մարզ, այսինքն խելացի մարզ, ունենալով բոլոր այն նախադրյալները, որը այսօր մարզում առկա է։ Տնտեսության մեջ տեղեկատվական տեխնոլոգիաները շրջադարձ կբերեն։ Մարզի ղեկավարի այս համոզվածությամբ քայլեր սկսեցին ձեռնարկվել smart մարզ դառնալու ուղղությամբ։ Լոռու մարզը, երբ որ 2017 թվականին հայտարարեցինք smart մարզ, մենք արդեն կոնկրետ գիտեինք, թե 17 թվականին ինչ անելիքներ եւ ինչ մարտահրավերներ ունենք։ Լոռին ունի բոլոր նախադրյալները smart մարզ լինելու համար։ Վանաձորն ունի նորաբաց տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն, որտեղ սկզնական փուլում շուրջ 200 աշխատող տատեղ է ստեղծվել։ Վանաձորը կունենա նաև թումո կենտրոն։ Բացի այդ, Հայաստանի մանուկների հիմնադրամի աջակցությամբ Դսեղի Խաչմերուկում smart կենտրոն է կառուցվում։ Առաջիկա տարիներին շուրջ 1000 աշխատատեղ կստեղծվի ոլորտում։ Հանրակրթական դպրոցներում լուրջ աշխատանք է տարվում ոլորտի մասնագետների պատրաստման ուղղությամբ։ Այսպիսով smart մարզում smart կենտրոն, տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն և թումո կենտրոն, շղթա, որը հանրակրթական դպրոցների հետ միասին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետների բազա ստեղծի։ Smart-ի ուղղությամբ փետրվարից մարզի դպրոցներում տնտեսված միջոցներով smart դասասենյակներ են կահավորվում ու կառուցվում։ Արդեն 12 դպրոցում կան նման դասասենյակներ, ինչը հանրապետությունում եզակի դեպք է, սակայն նմանատիպ դասասենյակներ շարունակվում են ստեղծվել։ Վանաձորի դպրոցներից մի քանիսում smart դասասենյակի բացումների ներկա է մարզի ղեկավարը, կցանկանան արդյոք նման պայմաններում սովորել։ Արթուրն Ալբանդյանն անկեղծանում է։ Հենց առաջին պահից առաջացավ, ես պատկերացրեք, որ մտքով հետ գնացի եւ ինքս ինձ փորձում էի հասկանալ, կցանկանայի արդյոք նման պայմաններում կրթությունը ստանալ, իհարկե այո, բայց քանի որ այն ժամանակ տեղեկատվական տեխնոլոգիաները այսքան զարգացած չէին եւ չկար նման հնարավորություն, բնականաբար սկսեցին գերազել, որ մեր երեխաները գոնե նման պայմաններում սովորեն։ Գաղափարն իրականություն է, դասապրոցեսն էլ նորագույն մեթոդներով է ուղեցույցարվում։ Նարեկ Պապանյանը Վանաձորի 28-րդ դպրոցի 9-րդ դասանի աշակերտ է։ Smart դասանի առավելություններն ու նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ առաջին դասը պատասխանողին լսում է նաև մարզի ղեկավարը։ Սա պլերվալ խորոչն է, այնուհետև կդնենք նրա ցախթոքը։ Հետո կդնենք նրա աջ թոքը։ Ես սովորեցի արդեն սայնց օգտվել, հիմա ես ավելի շատ ձգտում կունենամ, որպեսի ավելի շատ բաներ իմանամ։ Աշակերտները ոգևորությամբ են խոսում smart դասասենյակներում սովորելու մասին, ասում են, որ դասերն այդ կեր ավելի հետաքրքիր կանցնեն։ Կան բոլոր առարկաների համար հատուկ ծրագրեր, որոնք մեզ հնարավորություն կտան էլ ավելի հետաքրքիր եւ ավելի հաճույքով անցկացնել մեր դասերը, իսկ մեզ ընդամենը մնում է մի բան սովորել եւ ավելի դիտելիքներով լցնել մեր աշխարհը։ Իհարկե շատ ուրախ եմ, որ նմանատիպ գեղեցիկ դասասենյակներում արդեն կարող ենք անցկացնել մեր դասընթացները, կապ հաստատել տարբեր դպրոցների հետ։ Մեր սերնդին բախտ է վիճակվել ապրել եւ կրթություն ստանալ այսպիսի դասասենյակում, որը կնպաստի առաջավոր փորձի փոխանակմանը եւ ժամանակակից մեթոդները վերահար դասեր անցկացնել։ Մարզի ղեկավարը եղավ նաև համար 30 դպրոցում, այստեղ էլ մասնակից լինելով փոքրիկ դասի, իմ հայրենիքը Հայաստանն է խորագրով։ Դեր ուշադրություն, 2017 թվականին Լոռին ստանում է smart մարզի կարգավիճակ, իսկ Վանաձորը smart քաղաք։ Եվ մեր դպրոցում
16-րդ, 24-րդ և 4-րդ հիմնական դպրոցներում ևս Արթուր Նալբանդյանը մասնակցեց Smart դասասենյակների բացման հանդիսավորարարություններին։ Ծանոթացավ ստեղծված պայմաններին, զրուցեց աշակերտների և մանկավարժների հետ։ Տնօրենները, մանկավարժներն ու աշակերտներն իրենց երախտագիտությունը հայտնեցին Արթուր Նալբանդյանին նախաձեռնության ու այն իրականություն դարձնելու գործում աջակցելու համար։ Մանը կտա ավելի արդյունավետ, ավելի մատչելի դարձնել ուսուցումը և բնականաբար ավելի հետաքրքիր երեխաները շատ ոգևորված են։ Մարզպետը բարի երդ մաղթեց ուսուցիչներին, հորդորեց պարբերաբար վերապատրաստումներ անցնել, որպիսի աշակերտներին առավելագույնը մատուցելու հնարավորություն ունենան։ Մենք պայմանավորվածություն ունենք տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի հետ, որպեսի մեր ինֆորմատիկայի ուսուցիչները և այն ուսուցիչները, ովքեր ցանկություն կհայտնեն մասնակցելու վերապատրաստման փուլին, կարող են լիարժեք մասնակցել, նույնիսկ տնօրեններ ունենք, որոնք ցանկություն են հայտնել վերապատրաստման փուլին մասնակցելու, և այն պետք է դարձնենք ավելի ժամանակակից, 21-րդ դարին համահունչ, որովհետև այսօրվա դպրոցական ծրագրերը մեր գաղափարների հետ կարելի ասել այդքան էլ համահունչ չեն, և մենք ուղղակի պարտավոր ենք մեր ուսուցիչներին վերապատրաստման ճանապարհով ուղղորդել, որպեսզի իրենք կարողանան ճիշտ ուսուցման պրոցես տանել աշակերտների շրջանում։ Հետո պահանջեց նաև, դասարաններից պետք է օգտվի դպրոցի ցանկացած աշակերտ և ուսուցիչ։ Այդ դասասենյակներում մշտապես պետք է լինի նորագույն մեթոդներով իսկական ուսումնական երուզեր։ Բոլորդ օգտվեք այս հնարավորություններից, սա եզակի և հեռանկարային հնարավորություն է դպրոցի համար։ Այսպիսով դասասենյակները պատրաստ են լիարժեք գործելու, ինչպես դասապրոցեսների իրականացնելու խմբակային դասերի անցկացման, այնպես էլ ինտերակտիվ կապի միջոցներով։ Մարզի ղեկավարը շրջեց բոլոր դասասենյակներով։ Շինարական կազմակերպությունների աշխատանքն էլ վերահսկվել է Մարզպետանի քաղաքաշինության վարչության կողմից, արդյունքում ստացվել են լուսավոր, բարձրաճաշակ ու հարմարավետ դասարաններ։ Իսկ Smart մարզուղին բռնած մարզում խելացի նախագծեր կշարունակվեն իրականացնել, խոստանում է մարզի ղեկավարը։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։